խոսալ չգիտեմ։ Ծովային ինքը mood ունի, հա։ Շնորհակալ եմ։ Վերջ եք, հա, մարս։ Ողջույն բոլորին, ձեզ հետ եմ կրկին ես Ալիսան, եւ ես այսօր նկարում եմ unboxing։ Ես այս վերջերս գնացել էի երկրից դուրս ու այնտեղ տենց այնպես ստացվեց, որ շատ պատահական բավականին շատ գնումներ կատարեցի ու որոշեցի, որ ձեզ հետ էլ պետք է կիսվեմ։ Եկեք սկսենք Золотое яблоко-ից, ինձ թվում է շատերը ծանոթ եք։ Եկեք սկսենք մազերի խնամքի միջոցներից։ Ուրեմն այստեղ ունենք L'Oréal-ի այսպիսի շամպուն։ Իրականում շուտվանից էի ուզում, որովհետև շատ լավ կարծիքներ էի լսել իր մասին, ու տենց վերջապես որոշեցի, որ պետք է գնեմ։ Մազերի խնամքից մազերի դիմակ։ Բա էլի չէի առել մազերից, որ ասում եմ մազերի խնամք, մազերի խնամք։ Է, ասում եմ մազերի խնամք։ Լավ, ինչևէ, այստեղ ունենք երևի բոլորիդ շատ հայտնի Mixit-ի կոկոսի սկրաբ, մարմնի սկրաբ։ Անկեղծ եմ ասում, իրենից այնքան անուշ բույր է գալիս։ Ես նախկինում էլի իրան օգտագործել եմ ու որոշեցի, որ նորից պետք է գնեմ, որովհետև 10-ից 10 է։ Ունենք մարմնի կրեմ, էլի կոկոսի բույրով։ Ինչպես հասկացաք, ես կոկոսի բույրը տենց շատ-շատ եմ սիրում, դրա համար ամեն ինչ ինչ-որ կոկոսով է։ Ունենք դեմքի խոնավացնող կրեմ Արավիայից։ Իմ դեմքի խոնավացնողը վերջացել էր ու տենց աշխատակիցը խորհուրդ տվեց ու ես չգիտես ինչի լսեցի։ Հիմա հուսանք նորմալ կլինի ամեն։ Նաև իմ կոնսիլերն էր վերջացել, ինչ որ միանգամից ամեն ինչ վերջացել էր իմ Essence-ի կոնսիլեր։ Տեստերը այնտեղ փորձեցի ու սենց շատ դուրս եկավ, դրա համար հենց միանգամից վերցրեցի։ Ու այստեղ ունենք այսօրվա ամենակյութ իրը։ Խոսալ չգիտեմ։ Եկեք հենց հիմա սա փորձենք, որովհետև շատ cute է, ինքը gloss է ոնց որ, հա, gloss է։ Birthday gloss է։ Ծնունդ, պահեմ, ծնունդիս օրը կքսեմ։ Դե ինչ անեմ, գրած է birthday, birthday gloss։ Օհո, էս ինչ։ Անի։ Սիրուն է։ Ոնց չի զգացվում։ Լուրջ եմ ասում, որ gloss չլիներ, կուտեի։ Տորթի համ է գալիս, լուրջ եմ ասում, ինչ որ ասենց լավ տորթի համ է գալիս։ Золотое яблоко-ից այսքանն էր։ Ուրեմն այստեղ Love Republic-ից ունենք այսպիսի կորսետ։ Իրականում սենց շատ արագ եմ այս կորսետը գնել։ Դա նայած, даже նենց նորմալ չեմ էլ փորձել, չգիտեմ ինչի հետ եմ ընդհանրապես համադրելու։ Հա, տոնական։ Ահա, սա էլ ենք դնում այստեղ։ Հաջորդը տուր։ Ուրեմն այստեղ Զարինայից ունենք այսպիսի սովորական, մի խոսքով, ան։ Ուրեմն այստեղ ունենք սենց հասարակ դասական շորտ։ Ես էլ եմ ուզում։ Երեխեք, ես սպիտակ շորեր չեմ կարողանում ընդհանրապես պահեմ, բայց իմ հագուստների 80%-ը սպիտակ է։ Հաջորդը, հիմա այս գույնը շատ թրենդային, այսինքն հիմա չէ, մի քանի ամիս առաջ, բայց ես նոր եմ ոնց որ այդ թրենդի մեջ։ Այսպիսի գեղեցիկ տոպ, եղունգներիս հետ լրիվ նույն գույնն է։ Ահա։ Լավ, այստեղ ունենք Թեմուից պատվերներ։ Եկեք սկսենք սրանից, որովհետև ես շատ եմ հավանել։ Ընդհանրապես չէի սպասում, բայց այնքան լավն է, համ գույնը, համ որակապես շատ լավն է։ Հենց որ սա գնահատում եմ 10-ից 10։ Բա մնացածները չգնահատեցի։ Ունենք այստեղ էլի սպիտակ այսպիսի թրթռիկ։ Տոպ, տոպ։ Ծովային։ Ծովային ինքը mood ունի, հա։ Եվ այստեղ ինչ որ զրթիկներ ունենք։ Ասեմ, ուրեմն սրա թրենդն էլ է անցել շատ շուտ բանից, բայց ես նոր եմ որոշել, որ պետք է պատվիրեմ, որովհետև շատ cute է։ Հաստատ տեսած կլինեք բոլորդ։ Ունես, չէ՞, սրանից։ Ինչի՞, շատ լավն է։ Այսինքն ապուշ բան է։ Ոչ, այսի կարաս բռնես, հետո սումկը բռնես։ Չէ՞։ Լեք, այսինքն ինքը հայլի է։ Այդ միշտ հիշեք, ես թրենդներից միշտ էս սենց թրենդները սենց գալիս անցնում են, նոր ես ենք Անին էս նույնը պատվիրել եմ մի 3-4 ամիս առաջ, չէ՞։ Լավ, այստեղ ունենք լիսեն շատ cute, երբեք քաֆ չեմ օգտագործել, ինչ որ որոշել եմ, որ պետքա պատվիրեմ, չգիտես ինչի։ Եկեք փորձենք։ Դեռ չգիտեմ ոնց են դնում։ Այս վիդեոյի անում լինել եմ cute։ Okay, այսինքն ապուշ բան է։ Այստեղ ունենք տենց ինչ որ Լավն է։ Պրես։ Սենց ինչ որ զրթիկներ, որ վստահ եմ մի երկու անգամ եմ կրելու։ Շատ սիրուն է, բայց մի հատ փորձենք։ Ոսկե գույն, թևնոցներ, հարսանիք։ Ի՞նչ։ 10-ից 7։ Ուրեմն այսքանն էին մեր այսօրվա իրերը։ Ինչ ասեմ, չեմ ասում դե կհանդիպենք շուտով, որովհետև մի քիչ վստահ չեմ, բայց հետևեք ինձ Instagram-ում, ես այնտեղ շատ ավելի ակտիվ եմ։ Դե ինչ։ Stay tuned։